Տոնական JavaScript դասերը շարունակում ենք։ Կապի մեջ է բլոգեր Հովովարդանյանը։ Այս դասով սովորացնում եմ ձեզ ինչ է class list-ը։ Եկեք ծանոթանանք։ Ստեղ ես ստեղծում եմ մի հատ div element։ Body-ի ներսում։ Սա կոչում եմ box։ Նկարում եմ, տալիս եմ ինչ-որ չափեր, մի հատ գույն, մի հատ margin, browser-ում, ահա, երևում այս երևույթը սենց ու սրատակից, մի քանի հատ կոճակ եմ սարքում, լավ, սրա մեջ գրում եմ add, այսինքն ավելացնել, ստե remove, այսինքն ջնջել, այսի դեռևս չկա, իբրև թե, ստե տալիս եմ class կամ id-ը իրական չի, գրում եմ հենց add, գրում եմ rem, այսինքն remove, հա, եւ կոճակները նույնպես browser-ում երևում է սենց, իրանց էլ ոչ մի բան չեմ տալիս, այն նախագիծ չի, այլ թեման եմ ձեզ սովորացնում։ Հիմա հերթով տանում եմ սրանց JavaScript, վերցնում եմ document.query selector նույնը անում եմ add-ի հետ և նույնը remove-ի հետ, ահա։ Եվ հիմա միտքը տեսեք որն է, որ ես JavaScript-ից կարամ class ավելացնեմ, ցանկացած էլեմենտի վրա, ցանկացած անունով class։ Դե հիմա այս մեր ուրեմն box-ը ունի մի հատ class, box, չէ՞։ Ահա, տեսեք։ Ես կարամ ասեմ, որ երբ որ add-ի վրա մարդը կանի client-ը, ասենց on click, այդ ժամանակ թող դե մի բան լինի, իսկ այդ մի բանը լինում է ասենց, որ box-ի class ցուցակը լինում է համալրված, ավելացված, add-ը է լինում, հա։ Ոչ մի բարբան չկա, տեսեք։ Ես հիմա ասում եմ, որ մեջը մտնում է օրինակ Mario անունով class-ը։ Ու արդյունքը հետևյալն է։ Հիմա պարզ երևում է ինքը ունի box, հենց add-եմ անում, ավելանում է նաև Mario-ն։ Նորից եմ սեղմում, այլևս բան չի անում, դե որտեվ արդեն ավելացվել է, հա։ Ստացվում է ինքը Zavascoy ուներ, ուրեմն box-ը, եւ ես կարողացա ավելացնել նոր class։ Իհարկե անունը ավելի սիրուն բան կարելի է դնել active, այսինքն active վիճակում, հա։ Հեսա միտքն է կհասկանաք, թե ինչ նպատակով էսի կարելի է օգտագործել եւ նաեւ project ձեզ կսովորացնեմ սրա միջոցով։ Մենք նաեւ սրա միջոցով իմացեք, որ կարող ենք շատ, ուրեմն class-ներ ավելացնել, եթե դնեմ ստորակետ, ստե կարամ փոխանցեմ մի հատ ուրիշ class, ստացվում է համ n ավելացավ, համ n, ու ինչքան ուզենք իրականում, կարամ եւ ավելացնեմ, ստե ոչ մի բարբան չկա, ամեն բրաբելը նշանակում է դա մի հատ նոր class է գալիս, հիմա այս օբյեկտը ունի 4-ը անուն, այս դեպքում, լավ, ահա, հիմա եկեք անցնենք բուն մտքին, ինչով է սա հետաքրքիր, ուրեմն եթե մենք սենց տեսեք, ինչ-որ class ավելացրեցինք, մենք կարանք նախորոք CSS-ում նկարագրենք, եթե այդ էլեմենտը ունենա այդ ինչ class-ը, ինքը անի ինչ-որ մի օգտակար, մի հետաքրքիր գործողություն, իհարկե մեզ հարմար ֆորմատով, ես հիմա տեսեք ինչ հնարք եմ բանացնում, կիրառում, ասում եմ, որ այս box-ը դե Zavascoy-ով սենց վիճակի է, չէ, ահա, դե ինքը Zavascoy ունի այս class-ը, պատկասեք, սա չկա, ինքը դե երևում է, եթե հանկարծ սրա վրից ես ջնջեմ այս class-ը, բնականաբար այս կոդը չի կարա աշխատի, ահա, որտեվ ինքը չի կարա բռնի մի բանը, որի անունը դե box չի, չէ, պետքա լինի նույնը։ Ես այս հատվածով ասում եմ box-ը մի հատ էլ կարա ունենա sense class։ Իհարկե հենց հիմա ինքը չունի, բայց կարա ունենա, հա։ Եվ ասում եմ, որ էսի օրինակ եմ from-ը։ Rotate-ը լինում 20 դեգով եւ մի հատ է վրեն ռամկայա ավելանում։ Օրինակ, այսպես մի բան, transition-ը մի հատ է դնում, որ ինչ լինի մի քիչ էֆեկտով, իհարկե որը հնարավոր է, որն էլ հնարավոր չի էֆեկտով, դե առանց ոչինչ էֆեկտիվ, թդխկալով լինի։ Հիմա ի՞նչ է ստացվում, որ ինքը մենակ այսքանն է աշխատել, չէ՞, վրեն, որովհետև պարզ երևում է, որ մենակ վրեն box-ը։ Ահա, բայց հենց մենք add ենք անում, ի՞նչ է ստացվելու արդյունքում, active-ը, ստեղից եմ, չէ՞, որոշե, այս բառը
մտնելույա բոքսի որպես class, նոր class, եւ ուզի չուզի արդեն աշխատելույա, որովհետեւ դե CSS-ը ճկուն լեզու է, ինքը ասում է հենց լինի կաշխատացնեմ։ Պատկերացեք ինտերվալի պես տակից ինքը աշխատցնում է, ոնց է set ինտերվալը անընդհատ ստուգում, կա թե չկա, չէ՞։ CSS-ը այդքան խելացի է, առանց ինտերվալների ինքը live-ով միանգամից հասկանում է։ Լինի կանի, չլինի դե չի անի։ Ես հիմա եթե արեստական ձևով ստեգամ, ջնջեմ կամ մի հատ տար սխալ գրեմ, դե sense բան գոյություն չունի, չէ՞։ Տեսեք փչացավ։ Կոդը չկա, որտեվ ինքը դե չի բռնե, որ ակտիվ չի, ստե ասվածը ակտիվով մենակ կարա ինքը աշխատի։ Եթե հիմա գամ նորից դզեմ, նորից կաշխատի։ Ահա, box-ը վրից ջնջեի կամ սխալ գրի, ապա այդ պահը կփչանար box-ի selector-ը։ Մի խոսքով, ստե parse երևում է, որ մենք ունենք երկու ուրեմն selector, մեկը box-ն է, մեկն էլ box active-ն է։ Այս պահը, հա, պետք է անպայման իրար կապած, ուրեմն գրեք։ Եթե հանգարց problem թույլ տակ, նշանակում է box-ի match-ի active-ը, որը արդեն սխալ է այս դեպքում դառնում, ձեզ պետք է ասել box-ը, եթե հանգարց համելք ունենա active անունը, class-ը։ Այդ դեպքում ինչ ուզես կարաս նկարագրես։ Եվ parse մենք տենում ենք, որ աշխատում է։ JavaScript-ում անում եմ նաև S1, ասում եմ remove-ի վրա, երբ որ մարթը կսեղմի, S1-ը արդեն մի տողով կգրեմ, որտեվ հասկանում եք, S-ը հանգիստ մի տող կարար լիներ, որտեվ ինքը մեկ տողանի, հա, կոդ է ուղակի։ Նույն այդ box-ի class ցուցակից ես remove եմ անում հենց այդ նույն class-ը։ Ստացվում է, սեղմեմ add-ը, կտենանք ոնց է from, որտեվ իր վրա նստում է այդ անունով class-ը եւ CSS-ը աշխատացնում է, իսկ remove-ը դա հեռացնում է, պարզ երևում է, եւ եթե չկա, բնականաբար CSS-ը չի կարա աշխատացնի այստեղի նկարագրված կոդը։ Հիմա սրա օգտակար կողմը, ինչով այսի հետաքրքիր։ Ուրեմն, եթե դուք պետքա ինչ-որ կոճակի վրա սեղմեք, լինի ինչ-որ գործողություն, ասենք տեսքի հետ կապված, հա, փոփոխություններ, դա պետքա դուք հատիկ-հատիկ JavaScript-ում նկարագրեք, չէ՞, ինչ ա լինում, ոնց ա լինում, ոնց ֆռած, հա, ինչ եղավ, կարող ա մենք չենք ուզում sense primitive բան, ավելի հետաքրքիր ֆունկցիոնալ բաներ ենք ուզում, դա արդեն հաջորդիվ դասերով project, երբ որ սարքենք կտենակ, թե ինչ 3D նախագծի մասին էր խոսքը։ Էթու միտքը էդ է, որ դու պետք է ստե, եթե տասնյակ տողեր կոդեր գրես JavaScript-ի, ավելի հեշտացնես։ Դու ասում ես, ես մի հատ class եմ իր վրա գցում, ավելացնում ու վսյո։ CSS-ում ինչ պետք է, դա արդեն կանենք, կնկարագրենք։ Ինքը ունի էս ինչ մի անունով class-ը, դե խնդրեմ, ստե ինչ պետք է, արդեն ոնց պետք է մենք CSS-ները կգրենք, ուղղակի այս դեպքում, ով որ աշխատում է class list-ով, պետք է գերազանց տիրապետի CSS լեզվին։ Դե որ անի այն ինչ որ ուզում է, ինչ որ պատկերացնում է, ֆանտազիան ոնց իր աշխատում է, դա էլ դարձնի նյութական, ա պրոյեկտ արդեն։ Էլի եմ կրկնում, պրոյեկտի ժամանակ արդեն կհասկանաք, թե ինչ հրաշալի նախագծի մասին էր խոսքեթում, եւ դուք ինչ ուժեղագույն եւս մեկ նախագիծ կստանաք այս սենսացիոնալ կուրսի արդյունքում։ Միտքը դա է, որ հեշտացվի աշխատանքը, JavaScript-ում կչանա գրվելի կոդերը եւ ավելի շեշտադրումը կատարվի CSS դեպի լեզուն, ընդեղով շատ կոդեր արդեն գրվի, որտեվ մի փոքր ավելի հեշտ է հաստալիր հետ կապված աշխատանքները անել CSS-ով։ Իհարկե class list թեման դեռ չի բրցել, այնտեղ կա եւս երկու հրաշալի եւ հետաքրքիր մեթոդակազմ, որոնցով արդեն կզբաղվենք հաջորդ վիդեոում։ Բաժնորդագրվում ենք Music Վարդանյան YouTube-յան ալիքին, բլոգեր Հովհաննես Վարդանյան ներդասընթացը վարում, կհանդիպենք իմ հաջորդ վիդեոդասում։